out of these արգելակիցներ սկսում են քերտական հաղորդումը այսօր հաղորդումը նվիրված կլինի լույս աշխարհում արդեն տպագրված մի տեսահոլովակի կապակցած որտեղ նկարագրված էր թե Հայաստանում բարձագունյուսնական հաստատությունների համար բոլոր ստեղծված է մի գիրք, որը հայոց պատմությունն է եւ այնտեղ արտարձված է ժամանակակից mass-երում, երկի mass-երում մարտի մեկյան դեպքերը որպես կարևոր իրադարձություն պատմության մեջ անցնելու համար։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս գրքի ստեղծման պատմության ֆակուլտետի կոմից, դեկանի կոմից, այնտեղ անուններ է տրված, դուք գնա կնայեք այս անուններ տալու կարիք ճունը, որովհետև դա այդ մարտկանց ձերքի գործը չի, այլ parzapes հեռատարակվել է բուհական ձեռնարկ, հայոց պատմության ձեռնարկ, որտեղ զարմանալի պետք է ասել, ուղակի թերթային, դեղին թերթային դրամադրությամբ հետերված են 192008 թվականին նախագահական ընտրությունների ամբողջ ընթացները մարտի 1-ի զոհերի, ընդդիմության եւ իշխանությունների վերաբերալ և դադողություններ են արված հինվելու դատախազական տվյալների վրա այսինքն անհասկանալի մի բան է ասում հնագույն ժամանակներից սկսած հայոց պատմության այս ձեռնարկը որի բաժիններ առանցին մշակել են գիտակներ ասենք գիտնականներ բաժինար բաժի վերջի շրջանում վեր ացվել ինչ-որ պրովոկացիոն իրադրությամբ սա ասում է այն մասի որ նման պատմություն չի կերտվում նման քայլով պատմություն որը իր մեջ ընդգրկի 98 թվականի քաղաքական դեպքերը որպես հայ ժողովրդի պատմություն եթե այդ ձևաչափով հանկարծ մտեց գնաս պատմության վրա ապա պարտավոր ես նույն սանդղակով պատմության ամբողջ ձեռնարկը ձևակերպել որովհետև նման խայլով երբ որ նկարագրում ես վերջին դեպքերը ստացվում է որ միայն սովետական Հայաստանի զեվավորման ամբողջ պատմական շրջանը նույնպես ողջամասը պետքա տեղադրես վստահ ենք որ այդ գրքում չի տեղադրվել սովետական Հայաստանում ինչա կատարվել ինչպիսի նվաճումներ են եղել ովքեր են եղել ղեկավարները որտեվ այս ձևը որ մարտի 1-ին պետքա տեղ տրվի եւ նրա քայլերով գնացվի անդիմությունը, երկաչա ճաղեր, հրաπαрақը մաքրելու հրամաններ, ոստիկանության հետ ընթարումներ, այսպիսի սցենարյան բանջարումա որ նույն խտությամբ բացահայտվի առաջիկա ինք դաս դեպի հետ գնացողի մասին է խոսքը 10 20 30 40 50 60 100 150 տարվա պատմությունը եւ սա կստացի ոչ թե ուսումնական ձեռնարկ այլ հարյուրավոր հատորներ պատմության մասին եթե այդպես է այդպես է ուրեմն այդպես պիտի գնա բայց ոչ մեկ ձեռնարկ ինչու հանկարծ պատմության ֆակուլտետը համասանի ձեռնարկել է այս ժողովրդի պատմության մասին խոսքը այ գրքի հայ հայ հայոց պատմության հաջորդի պատմության ձեռնարկը մն ամբողջ բուհական համակարգի համար պարտադիր պարտադիր արդեն ուսումնական ձեռնարկ, որի մեջ մցված են այսպիսի ժամանակավոր, ըկե ասել, թերթային տեղեկատվություններ, որոնք համընչունեն առաջիկա 1-2 ամսից հետո սկսվող նախագահական ընտրությունների կարոզարշավին այստեղ մտածելու տեղի կա տալիս այդպիսի բան չի լինում ոնց կարող այդպիսի բան լինի ուրեմն պետք է հետաքրքրվել թե ինչա կատարվում հայաստանում եւ հատկապես բուհական շրջանում բուհերում դասախոսական ուսանողական շրջանում եւ սրանք սովորում են թե քաղաքականության մեջ որպես манекенներ են խաղում դասախոսական է ուսանողական այս ամբողջ շամակարգը շատ հետաքրքիր է դրա համար այս հաղորդագրությունը որ մարտի 1-յան դեպքերը ինչպես են անցել հայ ժողովրդի պատմության մեջ մտածելու տեղի կա դալես ձեզ փորձեմ քայլ առ քայլ հետաքննել այս դերությունը ինչի հետ կապված արդեն հստակ པարզ պարզեցվում է եւ մենք գործ ունենք խալիֆատի դիրապետության հետ։ Խալիֆատ գիտեք չէ՞, չմտածեք անգամ։ Խալին փռելը վրանել սուրճախը։ Խալիֆատ։ Եթե այդ պատմության գրքի մեջ գրած կը գտաք, կնայեք թե ինչա խալիֆատի շրջանը պետքա գրաված, գրված լինի։ Հայաստանը 2000 8 թվականի ապրիլից թեwa գողաց խալիֆատի թակավորություն խալիֆ որի ցակումնAbandonությունը անհայտա որը նստած է վրանի մեջ ի՞նչ անում ի՞նչ չանում ոչ ոք չի գիտի բայց նա ամենտեղ ականջու աչք ունի գիշերները դերվիշի շորերով շրջումը տարբեր տեղեր մտավարապես այսպես եւ պատկերացում ունի թե ամբողջ Հայաստանը ինչա ինչա խոսում, ինչի՞ց է կազմված եւ ինչ պիտի անի։ Խալիֆատ ասացի, որովհետեւ խալիֆները արաբական, շատ խելոք ազնվորություններ են եղել։ Եմ ոդասը դերվիշի շորերեն հագել մտել ժողովրդի մեջ, հիշեք քեֆ անողի քեֆը, չի պաքսի խալիֆի հեքիաթը։ Եփոր Մաշկա կոշկակարի մոտ ա գնում գիշերով եւ ասմաբաբոր վաղը կտրի այդ կոշկակարությունը դիշպիտի անես։ Էս հեքիաթ է գիտեք, չէ՞։ Այսինքն նա խալիֆը Մաշկով, Մաշկ կպած ա ճողովրտին, բայց ոչ ոք չգիտի այդ մասին։ Կպած ա։ Այսինքն ինֆորմացիա ունի գնումա կոշկակարի մոտ քեփանուղի քեֆը չի ծասում արաբական խալիֆատի հեքիաթ assassin։ Հիմա սա եկել Հայաստանում տեղավորվել է։ Խալիֆը նստած է։ Խալիֆը կարծես խալիֆատն է ղեկավարում, ոչ մեկին չի տեսնում, բայց ինքը ժողովրդի մեջ է դերվիշի շորերով, ոչ ոք իրան չի ճանաչի։ Այդ դրությունը սա է։ Եվ նա ինֆորմացիա ունի, որ ոնց է որ եթե կոշկակարը քեֆը անում եւ ի՞նչ պիտի անի որ պիսի նրա քեֆը կտրի ճնահ է գիշերով գնում է հետը նստուն խոսուկ ուտում խմում է, վերջ -վերջ -վերջ են որ ուղ խալիֆը վերջը վերջով գալիս է ինֆորմացիա ժողովրդից ստանում է հայաստանի խալիֆատը այսօր ինֆորմացիա է ստանում եւ այդ ինֆորմացիան ստանում է անմիջական հբումով որը ժողովուրդը չի տեսնում, որովհետև խալիֆի եւ գիշերային կոշկակարի հանդիպումը չի գրանցվում լրատվական միջոցներով։ այդ ինֆորմացիան ծառայում է խալիֆի համար։ եւ խալիֆը իր քայլերը ձևակերպում այնպես, որ ոչ ոք չթപ്പറտա իր խալիֆատը։ Դա համար ես նմանացրի Հայաստանը այսօր խալիֆատը։ Խալիֆն էլ այսօրվա հանրապետության նախագահն է։ Նրան դուք չեք տեստի ժողովրդի մեջ։ Ոչ ճարք ասի, ոչ յելույթ կունենա, ուրիշի գրածները կկարդա, նրա մասին պատկերացումներ չունեք, ինչ որ տեղ է խալիֆը։ Առանձին ասենք գիտակներ երբեմն իր մարտիկ տարածում են, որ այստեղ այնտեղ է։ Ղումարը խաղում այստեղ, Հังգստանում է այտեղ, գնաց այնտեղ, եկավ այստեղ, բայց ինքը որպես ֆիզիկական մարմին գոյություն չունի։ Ի՞նչ երևու դոկտա զգացել է կա թե չեք զգացել բայց նա 기շերները դերվիշի շորերով փոխաբերական եմ ասում թափանցումը ամեն ամ տեղ եւ այնտեղից ինֆորմացիա ունի եւ այդ ինֆորմացիաների ծակումն ու ըգեկավարումը նա կատարում է մենակ ինչպես խալիֆը ոչ էր գնացեք պալատում ասեմ որ մաշկակար մարուֆի մոտ է այսօր եւ այլն դեśa դրան ինչ էլ նուոչ ինքը տեսնում է, ինքը որոշում է, ինքը խաղում է ամեն ինչը։ Բոլորը զարմացած են։ Հիմա պատմության դասագրքի մեջ այս թափանցումը նախընտրական ամիջապես այս պահին խալիֆի ᱜորձնա, խալիֆի ᱜորձնա։ Հիմա մենք նայենք այս խալիֆը ո՞նց է մտել ու ինքը ի՞նչ է երևում որովհետև այս խալիֆի ձեռագիրը նաև Երևանաց 2008 թվականի մարտյան դեպքերի ժամանակ, բայց ինքը չկար։ Իր իր նախագահությունն են ընտրում։ Ինքը ժողովրդի աչքին չի երևում։ Ինքը չի մասնակցում այդ ջարդ ու կռիվներին, ինքը վարչապետն է, ինքը տեխնացուն է, բայց ժողովուրդը անկա ցուրիշ կողմնա նայում։ Եվ փնտրումա այդ դեպքերի պատասխանատուն հերրացող նախագահի մեջ զարմանալիա չէ որ հերրացող նախագահի hiç պետքը չի իրանից հետո օ ինչա ովա նստելու ինչալելու այսինքն նա կարող է իշխանությունը հանձնել ինչ մեկի. որ մեկին բայց ողբ զվեց որ 2008 թվականին քոճարյանը իշխանությունը չի հանձնել այսօրվա խալիֆին խալիֆը դա հաբշտակելը եւ այնպես է հաբշտակել որ մինչև այսօր մինչև այսօր իշխանության վրա 10 տարի կանգնած քոչարյանը ոչ մի անգամ չերևած որպես նախկին նախագահ ոչ Ղարաբաղի տոնակատարությունների մեջ գրաված ինչ որ բան որտեղ ինքն է հրամանատար եղել Ղարաբաղի ազատագրական անկախացման հարցերում արտաքին քաղաքականության մեջ դուք այդ ֆիլմերը տեսել եք թե ինչպես է խալիֆը առաջի տեղ գալիս ամեն անգամ եւ դրանք քաշվում են մի կողմի վրա եսի ասում այն մասին որ դրանք իրար հետ չեն եղել հայաստանի անկախության ժամանակ եւ ցանկացած հարաբերություններում հանկարծ չկա միայն առաջին նախագահը որը իշ եւ, և արտաքին նախաձեռնություներով հարաբարակ նetztվեց ոչ էլ այսօր խաղաց հարաբարակում հոսքը Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Իշ շուրջը էստեղծեց 700 հաստական մի օղակ, գալիս ենք, գնում ենք, անկախ ենք տես ինչ են կանելու, էս կո մենքում, բայց նա մնաց։ Եվ այսօր էլ հակը 7-ը թեկնածու ունի պարլամենտում, ազգային ժողովում։ Որի քանակը որոշվեց խալիֆի Լևոն Տեր-Պետրոսյանի անձնական շփումների ժամանակ այսեր պատճառը որ մարտի 1-ի գլխավոր հերոսներից եթե ոչ ամենահերոսը նիկոլ Փաշինյանը որ բոլորը տեսնում էինք թե ինչ էր անում իշխանությունը զավտելու համար ումից էր զավտում սերս Սարգսյանից չէ՞ որ տեխնատոս սա էր ինչ էր անում 2008 թվականի փետրվարից ապրիլ մարտ էջ ժամում, երբ որ արդեն մարտիկ զողվել էին։ Հանկարծ այդ մարտը դառնում է այսօր խալիֆի մոտիկ ազնվորություն։ Այսինքն խալիֆը փինաչիների հետ 기շերները հանդիպում է։ Խածա ուտում հետները։ Եվ այս փինաչին ցերեկը Օսկանյանի դեմ խոսում է որպես цивилитаси փողերը ինչ եղան սա նիկոլ պաշինյանն է որը 2008 թվականի մարտին գլխավոր հանցագործներ էս ամբողջ կազմակերպության գործադիրը եթե օրենսդիրը լևոնտեր պետրոսյաններ էս խառնակչությունների ապա գործադիրը սա էր այսօր խալիֆնու գործադիրը իրար հետ են խալիֆը հրամանա տվել որ գրեն պատմություն Եվ պատմությունից յանեն Նիկոլ Փաշինյանի անունը։ Ասեն, այսպես, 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 բայց այսինքն վավերացնում է գերձարարությունը։ Խալիֆը վավերացնում է գերձարարությունը։ Ովքեր են գերձարարները։ Որը Մարտի Մեկյան դեպքերը հանկարծ պատմության մեջ են անցկացնում, պատմության մեջ, այնպես ինչպես Արել, արել մուտքում, պատմության կերտարները արև արևմուտքում պատմության մեջն իրարից հետևից առսկացնում հայկական մուֆլոն չկա հայաստան չկա անատոլիա ուրարտունն դա հայերը չեն նրանք զավթել են այդ տարածները մակեդոնիայից են եկել ովքեր են հայերը verչապես ինչ որ տեղից անհայտ տեղից Եվ այս ամբողջ պատմության աղավաղումները, այսօր հստակ տեսնում եք, այս ձեռագիրն է շամանականից բուհականes ձեռնարկի մեջ, աչքի դեմը հրատարակվել է ու կերծվել է։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի падգամավոր է։ ՀԱԿ-ի կողմից առաջադրված ՀԱԿ-ը Լևոն Տեր-Պետրոսյանն է իր 7 падգամավորնով, որոնք մտել են Պարլամենտ ազգային ժողովի սկիզբի խառը մի բան է ստացում այստեղ հստակ երևում է արաբական քաղաքականության ուրվագծերը այսինքն ինֆորմացիա ունի խալիֆը եւ այդ ինֆորմացիայով կառավարում է փինաչիիցսս կսած մինչեւ ռեկտորը համասարանի իմանալու ենք ինչի ասեցի ռեկտորը Ռեկտորը Արամ Սիմոնյանն է, չէ՞ համասարանի։ Պետք է ասեք այո։ Դուք հիշում եք տարիներ առաջ Հանկարծ լրատվությունը հարցակվեց Արամ Սիմոնյանի վրա։ Սկսեցին ծաղարանակներ մարմնի մեծության մասին, քաշարակերական շարժում, հանկարծ սկսվեց համասարալի ամբողջ կազմի նկատմամբ ռեկտորն էլ հետը։ Հիշում եք, չէ՞։ Ասիջ ակցիա էր, ակցիա այնանունը դա գազམ་ագերպիչները ովքեր էին Հայաստանի մամուլը եւ հագի inheritass-ները։ Իմَّا երբ որ նայում ես այդ դեպքերին, մտածում ես, ես, բանա, ես ասնի, ի՞նչ բանը։ Որպիսի էս մտածողությունը տեղ խասնի։ Տեսնենք ի՞չ կապ ունի խալիֆի եւ ռեկտորի մեջ համասարանի։ Եվ այդ պատմության ձեռնարկը որ գրված է ռեկտորը ուժ ուներ դրան դուրսանելու որովհետև էդ գալիս է բաղրա մյա 26-ա ինչի այդ հինը տարածքից է գալի էդ հրանգ ո՞նց կարող է խալիֆը հանկարծ պատմության ձեռնարկ հրատարակի որի մեջ ամրագրի այն ինչ որ իրան ձեռնատույը մնացածները չա չդնի ասենք ինչա կատարվել վերջապես եւ ընդհանրապես դեպքերը աղավաղի Ես յովք կարանի մենակ, մենակ այն մարդը, որ շա գրգռված է, որ կնիքա դնում արդեն։ Դատական գործերը չեն վածված։ Այդ հետ, հետաքննություն չի անցկացվեց, բայց պատմության մեջ անցել։ Այդ պիսի բան տեսեեք։ Իսկ պատմությունը հետո հետ անելու համար ի՞նչ պիտի արվի։ Նոր ղիրկ պիտի հրատարակվի, չէ՞։ Այդ ղիրկը ի՞նչ է հրատարակվի։ Արդեն սերունդները կսկսեն այս կեղծությունները խմել և գնահատական ստանալ դրա համար, ով որ հանկարծ գասի այդպիսի բան չի եղել, դրան դուրսանել համասարանից։ Եվ որտեղա ռեկտոր է այս դեպքում։ Եվ ռեկտորներ պատմական գիտությունների պրոֆեսոր, ակադեմիկոս, դոկտոր, մոկտորա։ Ինչ կապ ունի խալիֆի այս ժեռնարքի եւ ռեկտորի միջև։ Եվ հայ ժողովրդի պատմության ֆակուլտետի միջև որը որ էս ցեռնարկը թողել։ Դասակ ինչ մուտ բաներ ա գալ։ Եվ էս բոլորը կատարվում ա գիշերով։ Եվ խալիֆը աիցելումը կոշկակարի տուն։ Էթը հաց ուտելու եւ լսելու թե ինչ են խոսում իր մասին։ Эս խալիֆը ուրիշ խալիֆ ասա արաբական խալիֆ չի, սա ադրբեջանական խալիֆա։ Պետական անվտանգության ցարայություներով մարզված խալիֆա եզեն հարիֆ արաբական խալիֆներիስ չի։ Մա տեսեք քերտականությամբ ոնց կա էդ բոլորը գבացվի։ Ընտրությունները արժեում։ Խալիֆի զորքը տեսեք ով է ընտրությունների, մի հատ նայեք շուրջներդ, ովքեր են կանգնած նրա թիկունքի։ Նժդեհական հայաստանի հարաբետական կուսակցությունը։ Պատմությունը գիտեք, չէ՞, նժդեհական հարաբետական կուսակցությունը 3 զոպ տվեց, ինչեվ խալիֆի ձեռը անցնել է այդ կուսակցությունը։ Թե մռացակ։ Ստեղծողն էլ, հիմնադիրն էլ, այնույնպես էլ սաղ մահացած են, սպանված են։ Սրանս մեջ ի՞նչ դրամաբանական կապ կա։ Պետք է որ լինի։ Խալիֆի հետ կապված, թե չէ՞ դա չի լինում։ Այդպեսի բան երբեք չի լինում։ Հանրապետական կուսակցությունը պիտի ծնվեր առաջի հիմնադիրը պիտի, մա, պիտի մահանար, երկրորդը պիտի մահանար, երրորդը պիտի մահանար, չորրորդը խալիֆը պիտի հայտնվեր այդ ցուսակցության ղեկավար։ Մտածե՞ք հլը միաթ։ Երբ այս ցուսակցությունը ստեղծման պահին խալիֆը կողքից վազում ա, է։ Աջկերն ու բերան այդ ցուսակցության վրա։ Լևոնի ժամանակ, Քոչարյանի ժամանակ վերջնա մասում է լինքնը մը մ գնացեք մտածեք գուսակցությունը իր зерքումա որտեղ կենտրոնացված է եւ հայրենասիրական ուժերը եւ մտավորականություն կա եւ բիզնեսմեններ կան տեսաբաններ կան նժդեհական շապիկնեն վրան քաշածա մոտ չգակ ով խփի այդ գուսակցությունը նժդեհին վիրավորած կլի ապա այստեղ տաբույը հետ կուսակցությունը տեսեք իշխելոք խալիֆի հետ գործունե կուսակցություն չստեղծեց նա գաղափար չկա ուրիշի գաղափարի վրա գնաց նստեց ինչի շնորհիվ նստեց ո՞նց եղավ այդ բոլորը հետաքննություն չկա բայց մուտ բաներ կան դիշերվա խալիֆ փինաչի հանդիպումներ լիքը մեջ է ռեկտոր Արամ Սիմոնյանը նրա վիճակը ես չէի հիշում մի քանի տարի առաջ ինչ էր եթե հալացում էին նրան ովքեր էին հալացում ինչու չհանեցին աշխատանքից երբ որ համասանը գաշարակերության մեջ դուք այդ շարժումները հիշում եք գաշարակերտասախոսների անունները թղթերը կբցնում էին պատերին եւ այլ ինչ եղավ այդ բոլերը մեծ կը մտածել որ սա խալիֆի հերթական տրյուկն էր համասանը իր ձեռքը պահելու տեսնենք համասանի գլխավոր իշխանությունը ում ձեռքումա ով ա տնորինում երկիրը խալիֆը իր բոլոր կառույցներով ով ա տներ տնորինում համասանը դա միտքնա հայ ժողովրդի իր ֆակուլտետներով հանդերձ այս ազատությունների մեջ դեմոկրատիայի այդպես է, այդպես չի։ Համասանի ֆակուլտետները պատկերացնու եք ինչը՝ գիտատեխնիկական եւ ոքի եւ, բայց ում ձեռքին է։ Ռեկտոր Սիմոնյանի։ Ռեկտոր Սիմոնյաննա պետմության ղավաղում։ Բայց ի՞նչ պատմագետա, պատմության մասնագետա։ Ո՞վ է սրա գլուխը բռնել։ Նայեք Մտնում եմ Երևանի պետական համալսարան Կառույցը Քնիցա կազմված պետական համալսարանի կառույցը <a>Աշկից տեմնա դուք եք կարող եք գնալ տեսնել դա բայց ես մեկ-մեկ կբացեմ կարդամ Գլխավոր ղերագույն իշխանությունը համալսարանի որից դուրս այլ իշխանություն չկա երկինքն է ու աստված դա ռեկտորը չի դեգյակ չեք մամուլը հպանցիկ ինչ որ մի բան ասում իմիչայլոց իմ գախնի գիշերայինը սեղմենք Երևանի Պետական Համասանի խորհուրդ Իսի իշ բանը խորհուրդ Ոշոք չի ճանաչումս խորհուրդն ի՞նչ է Արամ Սիմոնյանին գիտեն ռեկտորնա ֆակուլտետները գիտեն Բայց Պետական Համասարանի խորհուրդն ովա գիտեն որ ռեկ Պետական Համասարանն կա գի, գիտ գիտ խորհուրդ այդ բոլոր ուսումնական հաստատություններում կա բայց գիտ խորհուրդից վերև, ըստ էք ռեկտորատ գիտ խորհուրդ խորհուրդը մի խորհուրդ է ռեկտոր եւ դրանից վերև Երևանի պետական համալսարանի խորհուրդ ով էս խորհուրդը ղեկավարում Որտեղից է հայտնվել էս խորուրդը։ Ինչից է կազմված էս խորուրդը։ Որի կազմ, որը իր ձերքով ճանկերով բռնել ամբողջ համասարան։ Բայց ինքը չի երևում, որտեղ 기շերներն են ման գալիս։ Ո՞վ այդ է այդ խորուրդը։ Փացեք այդ խորուրդը կտեսնակ։ Խորուրդի նախագահ ամենայն հայոց խալիֆատ խալիֆ սերս սարգսյան։ Բայց դիզարմանակ։ Սերս Սարգսյանի իշխորձ ունի պետական Համասանի խորհրդի նախագահը։ Որը ըտև երկրի գլխավոր բուհը դա Համասարանն է։ Այստեղ է ձևավորվում դասախոսա ուսանողական մտքերն ու գաղափարները, այսպես էլ եղ եղել է սովետի ժամանակ։ Սովետի ժամանակ համասարանը համարվում էր Հայաստանի քաղաքական տտեսության ոգու ողնուղեղը, ողնահարը, ողնաշարը, ոնց ուզում եք ասեք։ Այստեղ է ձևակերպվում ամեն ինչ։ Գաղափարներ, հայացքներ, պայքարի ուղիներ, իրավունքների միջազգային Ներսի ամեն Ամ ինչը այստեղ է ձևակերպվում եւ պատահական չի որ Ղարաբաղյան շարժման նախาสկիզբը ձևավորվեց Հայաստանի պետական համասարանում որի ամբողջ կազմը պատմությունը ամեն ինչը սովետական Հայաստանի KGB-ի արխիվuma դդտվում պետական համասարանը հանդիսանում է այն դարբնոցը որը ամիջակայան ամիջապես կապված է պետական անվտանգության համակարգի հետ։ Այդպես եղել է Սովետում, այսպես է եւ հիմա։ Դրա պատճառով պետական Երևանի պետական համասարանը չի ցեփականա շնորվել։ Եթե արևմուտքը ընդդում է որ Երևանի պետական համասարանը պիտի ցեփականա շնորվի, թե չի պիտի ցեփականա շնորվի, ցեփականա շնորման է տալու ցայն չի անում որը մենք գնում ենք պապայի կողմը բայց լարը թողնում ենք ինչի չի սեփականա շնորվել համասարանը որտեղ սեփականա շնորված համասարանում կարող են առաջանալ ազատական ազատամիտ ժողովրդավարական քաղաքարներ կա առաջանան ինչ ասես եթե համասարանը ազատ լինի Պատկանի մի միավորի, որը ազատ մարդիկ են, ոչ պաշտոնյաներ, որը իրանից ներկայացնի մի խանի բարերարների դրած գումարներից առաջացած ասոցիացիա, որոնք պետությանը փոխարեն հարկ տալու կամավոր դնում են սրա հաշվի վրա բայց իրաչ չէ խառնվում նրա ղեկավարմանը ասենք 2 միլիոն պետքա պետությանը հարկ տաս բայց քանի որ համասարանը նոն պրոֆիտա ինքը ծախսում է ինչ որ առնումը 2 միլիոնը դնում ես համասարանի հաշվի վրա ծխախոտի գործարան դրեց ալրագած 3 միլիոն դրեց գրզոների ընտանիքը 8 միլիոն դրեց բանկը EST-ը, բայց նրանք չեն մասնակցի դրան ոչ մի բանին։ Պարզապես ֆինանսավորում են, եթե հանկարծ չմասնակցեն դրան, ապա իրենց նրանք պիտի բյուջե մցնեն իրենց օկուտներից առաջացած այդ գումարը, բայց պետությունը ասում է՝ դու գործարար, ազատ ես, քո եկամուտները որոնք պիտի բյուջեը մծնես եկամուտից mass-անոմ կատարես դու կարող ես այն ձեռնարկություններին տալ քո հայացողությամբ նույնիսկ մենք կարող ենք օգնել քեզ տալով ցուցակը այն ձեռնարկությունները այն հասարակական կազմակերպությունները որոնք աշխատում են ոչ թե բյուջեի վրա նստած այլ դրամաշնորհներով որոնք բյուջե մտնող գումարներ են գործարարների հարկերից դու կարող ես ընտրել ինչպես ընտրվածա լիբերալ բուրժու아զի հիմքը սա է արտասոմանում եւ ամենուր է եթե հայաստանը մտելա այս ճանապարհը ճիշտ չէ սխալ է դի մեզ չի հետաքրում ապա պետք է այդ ճանապարհի կանոնները պաշտպանի կանոնները հետեւյալն են ամեն մարդ ազատ է անելու այն իշխոր իր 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 համար ստեղծված ազատության ողորտի ազատ վածքի տարածքներն են այստեղից այստեղ ես ազատ եմ եթե մտակու ազատության տարածքը ապա չի լինի դու ես ազատ ես ել եմ ազատ ուրեմն մեկ քանի որ անսամանապակ տարածքներ չունենք պետա իրավական եւ տարածքային ուրեմն մեր ազատությունը պետքա չափա բերվի ի՞նչ անենք հավակվենք որոշենք այնտեղ պետությունն է ազատ մարդկանց պետություն, որտեղ նրանք պիտի որոշեն օրենքներ սահմանել իրենց ազատությունների կարգավորման վրա։ Սա պետական իդեալական ֆորմանա, չէ՞, թե՞ չէ, ով ինչ ուզի, չի կարա անի, միյուսի ազատության հաշվի։ Նույնիսկ ատոմները, մոլեկուլները, միապճիճ կենթանիները, այս տեսակ են հարցերը միմյանց այդ լույզում ամեն Ամ մարդ իր օрбиտայում առանց նրա հետ վնասելու թե չէ քաոս կստացվի ուրեմն դուրս է գա որ մեր հայաստան պետությունը չի կարող ստեղծված է համակարգից որտեղ շուկայական համարաբերությունները եւ ազատություն եւ իր համար բաներ ստեղծի ինչիゃ պետական համասարան առաջացել երբ որ ամենիշ մասնավորը Ես ինչու պետական մոլիբդենի հանքեր չբացեցիք։ Ինչու պետական հայ էլեկտրոգորձարանը չգործեց պետության ձերքի տակ։ Ինչու պետական Կիրովի գործանը, չգործես, գործարանը կաուչուկը չգործեց, ացետիլենի գործարանը չգործեց, ացը գործեց։ Պետական ձեռնարկությունները ամենից ցեփականա շնորհի։ Ինչու հանկարծ համասարանը որոշեցիք, որ պիտի դառնա պետական համասարան։ Պետական ոչ եկամտաբեր համասարան դուք պատկերացնում եք սա ինչ հիբրիդը որի ղեկավարը պիտի լինի խալիֆը խորհրդի նախագահը որը պիտի ինքը նշանակի ռեկտորին հետո այդ ռեկտորին վիզը միապարան քցի հանկարծ նկատի որ ես ռեկտորը անդիմության շարժումներ չի անում իշխանության դեմ Հետո եթե զգաց зерքի տակ եղած խալիֆական մամուլին քսիտա վրա իգնել ենկոմ նա իբր թե չի տեսնում հետո հետո նրա зерքով մի հատ պատմության դիրք պատվերտա ասեսի պետի անցկացնեն եւ ես ռեկտորը իրավունք չունենա իրօք չի ունենա իրավունք որը ասի այդ պատվության ղիրքը չի կարելի մցնել պատմության մեջ մարտի 1-ի դեպքերը։ Ոնց թե չի կարելի, պետք է ասի պետական համասանի խորհրդի նախագահ Սերս Սարկսյանը։ Ոնց թե չի կարելի։ Ինչ պետք է, ահա քս խալիֆ։ Եվ պետակ, պետական համասանի ամբողջ խորհուրդը, որը կազմված է հարա պետական կուսակցական աշխատողների Կան, պետական, պետական պաշտոնյաներով զրանցով է կազմված։ Ոষ্ঠթե քեզոկ ձեռներեցներ, որոնք նշանակություն չունի, իրանք չեն լխռնում այդ խորուրդի մեջ։ Ի՞նչ կա տես բան։ Եվ ոչնեւ հարցը դրված է ռեկտոր դիտ խորուրդ հարաբերություններով։ Այսինքն ռեկտորը ղեկավարա դիտ խորուրդը հաշիվը պահանջում ռեկտորի գործնալուց սա դաչի դիտխորուրտ ռեկտորատ ռեկտորից վերև պետ խորուրդնാണ് Երևանի պետական համալսարանի խորուրդ Սեր Սարգսյանն է նախագահ Դուք չիս կասկածում չէ որ այդտեղ պետքա լինի նայե Հովիկ Աբราհամյանը նախարարներ պիտի լինեն, տվով մի քանի տասնյակ, երևի մի 70 քանի մարդիկ, որը պիտի գոճի ՊՀՀ խորհուրդ, եւ ռեկտորը պիտի դառնա այդ խորհուրդի յենթակա շխտայից կապված մի հատ ազնվորություն, բայց խորհուրդը չի պիտի Երևա։ Խորհուրդը հաշվետու չի, խորհուրդը պատասխանատու չի, ոչ մի բան չի, ամեն ամ ինչ ռեկտորն է իբրտե։ Բայց այդտենց չի։ Ծանոթ եք պետական համալսանի կառուցվացքին։ Չէ պիտի ասեք, 1 չեք ճանաչում այդ կառուցվացքը։ Մենք ճանաչում ենք ռեկտորին։ Որիշ ոչ մի բանի չեն ճան, չեն հավատում, չեն ճանաչում։ Ինչ ուզում ես արա, գնա քեզ ճղի։ Չկա տեսը։ Հրաչիկ Սիմոնյան։ Որիշ ֆակուլտետներ կան դեհետո ընդունելության քննություններ։ Հետո ոչ մարդ չկա։ Աշոտյանը որտեղ որ է։ Գիտության եւ կրթության նախարարը որտեղ է։ Ոնց է հանկած Աշոտյանը ինչ որ բաներ մտցնում համասարանի մեջ։ Համասանումը ենթարկվում։ Եպը խորրդին։ Ումնախը գա Սերս Սարգսյանը ով են անդամները Աշնուտյանը ոհ դիտությանը կրթության խորուրդը տեսեք ով է այսինքն ստեղծվել է պետական միհատ համակարգ սովետի մոդելով դրսում խոփում են որ պետությունը massնավոր սեփականությունների մի համակարգ կա ազատ արեգք ու բանկերի ինչ որ մի բանը բայց իրականում ամբողջ սովետական կառուցուղան դերել են հայկական գաղափարների ծաննդանոցի վրա որտեղ պիտի ծնվեն ասենք հասարակության պիտանի մտքեր, գործողություններ, հրատարակություններ եւ այլն դրա վրա հักցրել են ու փակել են ի՞նչ անել է անել այս ժամանակ ոչ մի բան չի կարանս դրությունը հետևյալն է նիշ մամուլը ազատության ռադիո կայանին խոսնակն է հոսնակն է ասում, խորս պատմություն է սենտենը ոչ մեկը ցույց չի տալի։ Պետխորուրդը, պետական համասանի խորուրդի նախագահին թե ով է անդամը դստան։ Եվ վերջում եզրակացություն անում, ասում է որ գիտեք ինչ ասում է բան առած է։ ը բան հասկանալի է թե ինչու եւ Բաղրամյանից է գալիս։ Հիմա ես նայեք Եպե գորդի նախագահ՝ Բուտ կարթում եմ Սերս Սարկսյան։ Դեսնեք, այս գորդը ինչով է, ի՞նչ է անում այս Սերս Սարկսյանը նախագահը։ Գիդեք այդ մասից, չէ՞ ճիգ, խալիֆը, 기շերներն են ֆրֆրում գորդում։ Տեսե՛ք մամուլում հանկարծ մի հատ հարց քննվի, Սերս Սարգսյանի խորրութի դեմը մեկը մի բան ասի, ասի թող համասարանի գլուխը թող, ինչի՞ էսն եք դեն նստե։ Կուսակցության գլուխը թող, ինչի՞ էս գլ այդ կուսակցությունը դու չես ստեղծել, կուսակցականըլ չես եղել։ Ինչի՞ էս եք էդի բռնը։ Ուրեմն բռնվածը Հայաստանը հայաստան, Խալիֆի եւ իր մերձավորների միջոցով։ Իս դուք պատրաստվում եք ընտրությունների։ ԲՀԿ-ն պատրաստու՞մա տեխնացությունտա, Օսկանյանը տեխնացությունտա։ Որ ինչ ունեն ժողովուրդ, որը որ հայտարարում է, ով շատ փոխտա նրան եմ մտնելու։ Դուք պատկերացնեք խալիֆի խալիֆատի հավերժության նշանները։ ԵՊՀ խորհուրդն ու ուսումնական հաստատության կոլեգial կառավարման մարմին է, կոլեգial, այսինքն կոլեգիաներ են նստած, որը ԵՊՀ կանոնադրության համապատասխան գումարվում է հեկտարի ժամկետով։ ԵՊՀ հեկ խորհուրդը քննարկում եւ հաստատում է ԵՊՀ-ի բյուջեն։ Այդու պատկերացը, բյուջեն Հայաստանի Հանրապետության նախագահան է։ Խորհուրդը սուտ բան ինքն այնտեղ նստած։ Եթե նախագահ այդտեղ չլիներ, կասեինք այս խորհուրդը դեմոկրատական է, բայց իշխանության գլխավոր ոնը որը դեմոկրատիայի հետ կապ պիտի ճունանը հանկարծ տստացա այդտեղ։ Եվ այս խորհուրդը ո՞նց պիտի ղեկավարվի։ Եթե որ ղեկավարը իշխանության ղեկավարն է։ Եվ այս հաստատումը համասարանի բյուջեն, համասարանի ռազմական ռազմավարական զարգացման ծրագրերը Սա ռազմաբարական զարգացման ծրագրերն է։ Լսում եւ գնահատում են պետական համասանի տարեկան գործնեության վերաբերյալ ռեկտորի հաշվետվությունը՝ ով է գնահատում, լսում։ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Բله դուք պատկերացրեք, արեւմուտքը ժողովրդավար Եվրոպան ես չի տեսնում, որ դիկտատուրա է։ Էս մոլիբդենի հանքերի գործը չի Սա ուրիշ բան համասարան է։ Համասարանը իր 13000 սանողներով ազգուտակով դիտա ճենիկական մտկով դասախոսներով մի մարդու зерկինա։ Եվ այս մարդը չի երևում ոչ մի տեղ։ Նույնիսկ պետական դասագիրքերին ինքը չկա մեջը։ Եվ այդ հարցը խորհրդում չի քննուվի, որ եսի՞չ է գարը։ Ռադիո ազատություն ռադիոկայանը խոսում է։ Մեկն է բանում է մեկը։ Դա ասում է, իհարկե, այս պատությունը խորուրդը տեղիած չի Սերսարքսյանը հետը։ Իհարկե։ Գարցում եմ հաշվետվությունն է ռեկտորի ինտունում։ Անտրում է ԵՊՀ ռեկտորին այդ խորուրդը։ Անտարում է այդ խորուրդը։ Սերս Սարգսյանը նախագահ հարցը դնում է խորհրդի անդամներին՝ ու մեկ առաջարկում ընտրել դեկտոր Համասանի եւ առաջարկում են մի քանի հոգու եւ տեղի պակ, և հեկտրը, ա ունենում ընտրություններ խորհրդում փակ եւ անցնում է ռեկտորը, որոնց ներկայացնում է խորհրդի անդամները։ Վշտալիա, չէ՞։ քննարկում եւ համանված կողմ հիմնադրին է ներկայացում առաջարկություն պետական համասարանի կանոնադության եւ դրանում փոփոխություններ մտցնելու լրացումներ կատարելու վերաբերյալ հարապեկցի հարապեկցան նախագահը գնացել համասանի, նախավիտի, մեջ, նախավիտի է համասարանի նոն-փրոֆիտի մեջ նոն-փրոֆիտի նախագահանը դարը պետական նոն-փրոֆիտի էն էլ բնութեցեք ինչա կատարվում հայաստանում հաստատում է աշխատակալքը ռեկտորի ընտրությունների ընթացակարգը ԵՊՀ խորհուրդը ձևավորում է բարձագույն ուսնական հաստատության պրոֆեսորա դասախոսական կազմի սովորողների, ուսանողներ եւ асպիրանտների ինչպես նաեւ հիմնադրի հիմնադիրն է դիտեք ի՞նչ ով է ս Հայաստանի կառավարությունն ու լիազորված մարմնի հհ կրթության եւ գիտության նախարարության ներկայացիչներից ԵՊՀ խորհուրդը կազմած է 72 անդամներից Պարլամենտի քեսը այդտեղ ԵՊՀ խորհուրդը է խաղում ԵՊՀ խորհուրդը 72 անդամ Հանդիպենք այս անդամները ովքեր են Հիմնադրի անունից հիմնադիրը Հայաստանի կառավարությունն է, ինքնն է, պետական բուհն է, հիմնադիրն է։ Ո՞վ է դիմնադիրը։ Կառավարությունը։ Կառավարությունը ո՞ց է իմ դրը։ Եկ սովետական կառավարությունների դրա հիմնադիրը։ Հիմնադիրը 1919 թվականի Հայաստանի Հանրապետությունն է։ Տաշնակցական կառավարությունն էր հիմնադիրը ամասարանի։ Իմաստանանք եկել են, զավթել են եւ իրանք հայտարարել են տեր այսօրվա իշխանությունները, պետական համասարանը։ Հիմնադրի ան, անունից առաջադրված խորհրդի անդամներ, այսինքն Հայաստանի կառավարության 19-20-ին սարկեց ընդունեց համասարանը։ Հիմա հիմնադիրը դարրել է Հայաստանի կառավարությունը, անորոշ։ Ոස් չի ասում այն առաջի հանրապետության։ Լավ խորրտի անդամներն են հիմնադրի անունից առաջադրված հիմնադրի անունից հիմնադրի հայտի չի հայաստանի հանրապետական կառավարությունը ո՞ր կառավարությունն է կարեն դեմրջյանի դաշնակցության ո՞ր կառավարությունն է հայաստանի կառավարությունը անօրօշ եւ այդ կառավարությունը առաջադրելը եթե դրանք այսօրվա կառավարությունն է այս տիգրան սարգսյանի կառավարությունը նստելա որոշում ակայացրել ո՞ր 72 հոկուց պտիլի ԵՓՀ-ի խորհուրդը եւ այդ ԵՓՀ ԵՓՀ խորհրդի մեջ պտի ներդրված է լի նախագահ Սերժ Սարգսյանը Սերժ Սարգսյանն էլ նշանակումը կառավարության Տիգրան Սարգսյանին։ Սա նրանա նշանակում։ Նա նրանան դեր նշանակ։ Բայց նրանց հրիսցանց խաղերը նայ։ Իմնա դարյանունից առաջաձգած խորթի անդամներ Սերս Սարգսյան հհ նախագահ համազայնությամբ չգիտեմ ինչի փակագծերի մեջ գրվում է համազայնությամբ իանիչ ո՞մ համազայնությամբ դե գնա տատիկի հարցը ո՞մ համազայնությամբ իր համազայնությամբ երին իմ համազայնությա ձեր համազայնությամբ ո՞մ համազայնությամբ չկարիք չկա գրածը համազայնությամբ Հա Աբրահամյան պետք է եզրակացնել որ մեր Հովիկ Աբրահամյանն ժողով է ժողովրդաբարական Հովիկը Արտաշատ Արարատի մարսպետը որը որ ընդ ություններ ենtorch սկսում են Նիկոյանին հանձնում բանը ազգային ժողովը ինքը գալիս սա է Սերս Սարկացյանի ընդ ություններ անց, անց, անցկացնում է իր խալիֆա թայֆական բանով հետո հախտում են, հետո գնում է նորից դառնում է բանը ազգային ազգայի ժողովի նախագահ։ Հիմա գրածը հը Աբราհամյան, հա, այստեղ գրածը հը ազգային ժողովի նախագահ, գրածը, կողկայլի գրածը, համաձայնությամբ։ Շատ լավ, համաձայնությամբ։ Երորդը տենակվում ով է։ Ա Գևորգյան։ Սա էլ երևի այն վարչապետի Անտեստա մի չա գրած, ա Գևորգը։ Հհ փողվարչապետ։ Բա խնդրեմ։ Հհ տարածքային կառավարման նախարար։ Էս Գևորգյանը որ մազերը ցտես մեջտեղից են երկու մասի է սարկած, իսկ թվումա դա է։ Դրա մասին գիդեմ հետեւյալը։ Ճահեր տղա պետք է դա 73 տիվա, 4 տիվա ինչա, ռուսական կրթության։ Էսի հենց է տղենա քո վարչապետը։ Այդտեսե ռուսական քարտուղիապա ավարտելա ֆուր ռուսական համասա օրենբուրգ որդիա էт օրենբուրգը այդտեղ գնաց։ Это Санкт-Петербург։ Հետո էկը մտելա կառավարություն հայկական դարձելա նախագահի շուրջ աշխատակազմ աշխատակազմ աս ինչ ոտերա գալիս է այս վիճակից։ Հիմա մտելած է չորրորդի մեջը։ Այդը տեսեք, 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 չորրորդը Աշոտյան, ՀՀ կրթության գիտության նախարար։ Հետո գալիս է 5-րդը։ Հրանուշ Հակոբյան, ՀՀ Սփյուռքի նախարար, հա։ Վսարկսյան, ՀՀ նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ, համաձայնությամբ։ Գ հարությունյան։ Իս գիտեք ով այս Գ հարությունյանը։ Գ հարությունյանը Հայաստանի Հանրապետության ᱥամանալդրական դատարանի նախագահ համաձայնությամբ։ Ըըտեսեք ի՞նչ է կատարվում։ Աստեղ հավակվել է գործադիր օրենսդիր ፕրեզիդենտ դատական իշխանությունների մի հատ մուրճը հավաքել էսի քոչումը պետական խորհուրդ դակը ռեկտորն է սրանք չեն երևում որ այդպես այդ գագիկարության 아리스տելը համանդրական դատարան մարտի 1-ի դեպքերը որ պատմության մեջ գրելես դու էլ այդտեղ անդամ ես այդ պատմության մեջ գրելու բանը այդ որ գրելես չկա փախած են դրանք գագիկարության համանդրական դատարանի նախագահ ռ այ՝ րադիկ մարտիրոսյանն է ասել րադիկ մարտիրոսյանը եսել գիտական հայաստանի հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ համաձայնությամբ տեսեք ովքեր են ինձը ը դավոցյան ազգային ժողովի գիտական կրթության մշակույթի երիտասարդության սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ համաձայնությամբ Վ Հովանեսյան։ Այս երևի Վահան Հովանեսյանը պետք է լի գրածը չեմ կարող վերցնել, եթե գրածը Վ Հովանեսյան գրածը հհ ազգային ժողովի падգամավոր։ Դա ساقի չի եղավ։ Վ-ը գրած միգուցե ուրիշ падգամավոր է, ա, է ա, գրաց, բայց ես էլ գախտդի է, ես, ես մարտը դրսուբ կը խոսի կը խոսի ոչ ոք չի մանա որ էսը տեա գտնվում պատգամավոր այնքը մի օր գքամ մի օր ճիգա քշողունի քողունի վրֆրմեն գնgah է տես կոմենկում բայց թե ինքը դս պատմություն մատմություններ հետ գործույն գ կոստանյան հհ նախագահի օкнаկան օհո սերսարքսյան եկել է հերիք չի օкнаկանին էլ հետ նա բերել էt խորուրդ Այսինքն տնով տեղով շարժվել են իրտե։ Բա իք օկնականը բդի իրա ճառերը գրի, չէ՞, համ պրեզիդենտական ճառերը գրի։ Բա համասարանումով բդի գրի, ո՞ ինքը չի բդի գրի։ Օկնական արի դու էլ խորհրդի անդամ։ Որը սրանց տանայինա գործությունն այ։ Ես էլ նախագահի օկնական։ Դանիլյան, ա դանիլյան, հհ կառավարության ես твоռնում եմ ես որովհետև շարունակելի պիտի ասեմ ընդհանրապես ժամանակի անցա հետո կշարունակեմ